Նախ նոյեմբերի 1-ից ոստիկանության զորքերը լուծարվել է որպես ոստիկանության կառուցվածքային ստորաբաժանում եւ նոյեմբերի 1-ով գործարկվել է ոստիկանության գվարդիան, որը ոստիկանության որևէ ստորաբաժանման իրավահաջորդը չէ։ Հիմնական ֆունկցիոնալը հասարակական կարգի եւ անվտանգության ապահովումն է, հատուկ բեռների ուղեկցումը, պետական տարբեր պաշտոնատար անձանց մասով ուղեկցման գործառույթի իրականացումը, քրեական դատավարության մասնակիցների պաշտպանության աջակցման ֆունկցիան, ինչպես նաև պետական կարևորագույն նշանակության օբյեկտների պահպանությունն է։ Սրանք է հիմնական ֆունկցիոնալը, բնականաբար սա ամփոփվում է նաև արտակարգ և ռազմական դրության շրջանակներում գվարդիայի կոնկրետ ֆունկցիոնալի իրականացմամբ։ Նոյեմբերի 1-ից գործարկվել է և մենք հետևողականորեն կատարելագործելու ենք ծառայողների հմտությունները, որ այս գործառույթները պատշաճ կերպով իրականացվեն։ Տիկին Սարգսյան, ձեր թույլտվությամբ 3 տարեկան երեխայի հետ կապված որոշակի տվյալներ կան, ընդհուպ վարկած, որ երեխային սպանել են, խնդրում եմ դուք ձեր գնահատականը, ինչ տվյալներ դուք ունեք այս պահին։ Ես ասեմ, որ երբ որ ահազանգը ստացել ենք երեխայի կորելու մասով, անմիջապես ձեռնարկել ենք որոնողափրկարարական աշխատանքներ, բայց բնականաբար նաև ոստիկանությանն է տրվել համապատասխան հանձնարարական, որ դիտարկվի նաև հանցավորության կտրվածքով ցանկացած վարկած, բոլոր վարկածները վստահեցնում եմ, որ քննարկվել են։ Ցավոք սրտի պիտի փաստեմ, որ 3 երեխայի մարմինն է հայտնաբերվել դաշտամիջյան հատվածում և այս պայմանությամբ պիտի նշեմ, որ ունենք նախնական տվյալներով սպանություն, երեխայի հայրը խեղդամահ անելու ճանապարհով սպանել է փոքրիկին։ Այս պայմանությամբ այլ տվյալ հանրայնացնելուց կխուսափեմ, բայց ուզում եմ նաև շեշտել, որ այս վարկածը ի թիվս այլնի առաջին իսկ օրվանից եղել է մեր ուսումնասիրության շրջանակներում, ընդ որում ես նաև նշեմ, որ մենք կհիշեք, որ եղբայրը, որ նաև ուներ որոշակի առողջական խնդիրներ, պարբերաբար ռեակցիաներ էր տալիս, ներգրավել էինք նաև համապատասխան մասնագետ, որպեսզի հոգեկան առողջական վիճակի վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն որպես այդպիսին չառաջանա և մենք կարողանանք պատշաճ կերպով ստանալ տեղեկատվություն փոքրիկից, եթե նրան որևէ բան հայտնի է, և այս պայմանությամբ շատ նախնական տվյալներով երկու եղբայրները դուրս են եկել տանից, հետո հորն են հանդիպել և հայրը խեղդելու ճանապարհով Ինչն է պատճառը, տիկին Սարգսյան, գոնե նախնական պատճառը։ Նշեմ, որ երեխայի հայրը նշել է, որ ներընտանեկան որոշակի հարցադրման շրջանակներում է վրա հասել դեպքը։ Ես խնդրում եմ, որ մենք պատշաճ կերպով գնահատենք իրավիճակը, այս պայմանությամբ ես այլ տվյալ հանրայնացնել չեմ կարող։ Հայրը հոգեկան հիվանդ է եղել, այսինքն հայրը տարել նետել է, հա, երեխային այդ հատված մարմինը սպանելուց հետո։ Ես ասեմ, որ երբ որ դեպքը տեղի է ունեցել և մենք սկսել ենք որոնողափրկարարական աշխատանքները ամբողջ հարակից հատվածով, իրականացվել է տարածքի չակերտավոր ասած սանրում և յուրաքանչյուր հաջորդ տարածքի անցնելու պայմաններում ըստ նախնական ցուցմունքի երեխայի հոր, նա երեխայի մարմնի տեղափոխություն է իրականացրել տարածքների, բայց խնդրում եմ հարգելի գործընկերներ, հաշվի եւս 4 երեխա ունի և այդ ընտանիքում ապրում էին հորաքրոջ եւս 4 երեխաներ, այսինքն 8 երեխա շարունակում ապրել։ Հաշվի առնելով, հիմա ընդհանուր մի արձագանքով անդրադառնամ, հաշվի առնելով հարցի զգայունությունը այլ տվյալներ հաղորդել չեմ կարող, բայց վստահաբար կնշանակվեն և արդեն իսկ նշանակվել են որոշ փորձաքննություններ, այդ թվում նաև առողջական վիճակի մասով մնացյալ հարցադրումները պարզելու տեսանկյունից և վստահ թեման կոմունիկացվել է նաև տարածքային միասնական սոցիալական ծառայության գործընկերների հետ, որպեսզի նաև ընտանիքում բնակվող մնացյալ երեխաների մասով կոնկրետ որոշումներ կայացվեն և ընթացք տրվի։ Այս թեմայով հարգելի գործընկերներ, խնդրում եմ հասկանալ, այլ տվյալ հաղորդել չեմ կարող։ Տիկին Սարգսյան, դուք Գյումրու դեպքերից տեսանյութեր եք ուզում, որպեսզի հասկանաք բռնություն է, թե ոստիկանություն օրենքով սահմանված ուժ է գործադրում, կխնդրեմ այս տեսանյութն, այլ սա բռնություն է, Ես կարիք չունեմ հիմա տեսանյութ դիտարկելու, տեսանյութը կարող եք ուղարկել ներքին գործերի նախարարություն, ես բացատրեցի ֆիզիկական ուժի գործադրման և ծեծի կամ մնացյալ դրվագների տարբերությունը, ուղարկեք ներքին գործերի նախարարության անվտանգության վարչություն, կդիտարկենք, եթե հիմքեր լինեն, անպայմանորեն վրա կհասնի Երբ երկու կարմիր բերետավոր 18 տարեկան տղային գցում են ասֆալտին, դա համաչափ ուժ կարող է, ուժի կիրառում կարող է համարվել, թե ոչ։ Ես հիմա չեմ եկել այստեղ, որ դետալային մեթոդաբանական պրոցեսներ ներկայացնեմ ուժային միջոցների գործադրման մասով, կա դիմադրություն ցուցաբերող քաղաքացի, կա դիմադրություն չցուցաբերող քաղաքացի, դրանց մեթոդաբանական հնարքները տարբեր են, բերման ենթարկելու եւ մնացյալի, եթե հետաքրքիր է, կարող եք հարցադրումներ ուղարկել, գրավոր կպատասխանեմ։ Տիկին Սարգսյան, վերջին շրջանում հրապարակումները ձեր հնարավոր պաշտոնակության եւ հավանական թեկնածուների մասով ընդհուպ մամուլը անուններ է շրջանառում։ Նիկոլ Փաշինյանը անձամբ ձեր աշխատանքից գոհ է եւ դուք ձեր աշխատանքից ինքներդ գոհ եք։ Ես կարծում եմ, որ վարչապետի անունից ես չէ, որ պետք է գնահատականներ տամ։ Ես կարծում եմ, որ 2025 թվականի առաջին 9 ամիսների կտրվածքով նախարարությունը ունի բավական մեծ ձեռքբերումներ, դրա կողքին ունի նաև արձանագրած ախտորոշած խնդիրներ, որոնք հետևողականորեն լուծման կարիք ունեն, իսկ մնացյալ թեմաներով ես մեկնաբանություններ տալ պարզապես չեմ ուզում, որովհետև մշտապես ստահոդ տեղեկատվություններ են տարածվում նախարարության մասով։ Նախկին քննչական կոմիտեի նախագահի անունը նշվում Արգիշտի Քյարամյանը, որ հնարավոր է իրեն նշանակեն, ասում են հիմնականում պայմանավորված այն հանգամանքով, որ Փարաքարում դեպքերը պետք է կանխվեր, չի կանխվեր եւ դժգոհությունը հիմնականում ձեր մասով դա է հանդիսանում։ Նման բան չկա եւ ես անհեթեթ լուրերը չեմ մեկնաբանում։ Տիկին Սարգսյան, վարչապետի կողմից կա դժգոհություն, քննարկում եղել է ձեր աշխատանքի արդյունավետության հետ կապված, թե ոչ։ Ոչ, չի եղել նման քննարկում։ Տիկին Սարգսյան, ինձ հետաքրքիր է, էլի դուք Նիկոլ Փաշինյանից հրահանգը SMS-ով եք ստանում, մեյլով, թե հենց ուղիղ զանգ եք ստանում։ Շատ հետաքրքիր է։ Նախարարը որպես կառավարության անդամ տարբեր գործիքներով եւ միջոցներով կարող է հաղորդակցվել վարչապետի հետ եւ ես չեմ տեսնում որևէ խնդիր, որ կարող է հաղորդագրություն լինել կամ որևէ այլ գործիք կիրառվել։ Գիտեք ինչու եմ հարցը ուղղում, ուղղակի որ Նիկոլ Փաշինյանը ինչ հայտարարում է։ Այդպես է բյուջեն ՆԳՆ-ի կրճատվում է թե ոչ։ Մի հատ հստակեցում ասեք ու խնդրում եմ պարզ հստակեցում լինի, որովհետեւ մի մասում է կրճատվում է կառուցվածքային փոփոխություն, հետո ասում եք ընդհանուր առմամբ չի կրճատվում։ Հիմա կրճատվում է, չէ՞։ Չէ, եթե ուշադիր հետևեիք խոսքիս, ես նշեցի, որ ընթացիկ ծախսերի գծով ավելացում կա, կապիտալ ծախսերի գծով է նվազումը, բայց հանրագումարում, այո, ներքին գործերի նախարարությանը հատկացվող բյուջեն ի համեմատություն 2025 թվականի շուրջ 2.4 միլիարդ դրամով պակաս է նախատեսված։ Այո, կապիտալ ծախսերի նվազեցում ենք ունեցել, դրա հաշվարկով 2.4 միլիարդ դրամ արդեն ավելի պակաս է։ Ձեր խոսքում նշեցիք, որ 12,000-ից ավելի Հայաստանի քաղաքացիներ են գրանցվել նոր, դրանք ինչ վիճակագրություն ունեք, դրանցից որ մասն է, որ օտարերկրացի են եւ որ երկրներից են հատկապես, Արցախին է հասկանալի է։ Հիմնական տարբեր երկրներից ունենք պատկեր, ընդ որում թե ամերիկյան մայրցամաքից, այսպես ասեմ, թե եվրոպական հատվածից եւ որպես կանոն բնականաբար նույն ստուգման մեխանիզմն են անցնում բոլորը, այսինքն անկախ նրանից թե որ երկրի ներկայացուցիչի հետ գործ ունենք, հատկապես ծագումով հայերի դեպքում խորքային ուսումնասիրություններ ենք իրականացնում, մնացյալ դիմումատուների դեպքում եւս եւ ինչպես նշեցի, ունենք դիմելիության աճ եւ նաեւ քաղաքացիության շնորհման աճ։ Այո, հիմնականում օրինակ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ ունենք, Ուկրաինայից ունենք, եթե տոկոսային կտորը հետաքրքիր է, կարող եք գրավոր դիմել, անպայմանորեն կփոխվի։ Տիկին Սարգսյան, երեկ ոստիկանության գվարդիան ծառայություններ առաջ իրականացնում Հովհաննավանքում եւ մենք տեսանք, որ լրագրողներին հարված խոչընդոտում են գործունեությունը, հայհոյանքներ հնչեցնում Հովհաննավանքում եւ ոստիկանությունը որևէ գործողություններ տվյալ անձանց վերաբերյալ չէր իրականացնում։ Սա ինչ բացատրություն ունի։ Հարգելի լրագրողներ, ես պիտի փաստեմ, որ ոստիկանությունը տեղում հասարակական կարգ ու անվտանգություն է ապահովում եւ նմանատիպ թվակազմով ոստիկանական ուժերի ներկայացվածությունը միտված է նրան, որ հենց այդպիսի իրավիճակները կառավարելիության դաշտում լինել եւ միջանձնային շփումներում միմյանց նկատմամբ որևէ խոսակցությունը բնականաբար բացառվել չի կարող եւ եթե որևէ մեկը գտնում է, որ կա վիրավորանք, կա զրպարտություն, չգիտեմ, արժանապատվությունը նվաստացնող որևէ ռեակցիա, դրա համար գոյություն ունի քաղաքացիական դատավարության կարգով վնասի հատուցման ինստիտուտ եւ անձին կարող են դիմել դրա համար։ Որպեսզի նկարահանում իրականացնեն լրագրողները, օպերատորի գործն էին խոչընդոտում։ Այս Այս դեպքերում չպետք է ոստիկանությունը։ Ես նկատի ունեք ոստիկանները, թե քաղաքացիները եւ ոստիկանները հետևում են այս ամենին։ Դե այս պայծրությամբ նախ ես պիտի փաստեմ, որ ինչքան որ ուսումնասիրել ենք իրավիճակները, որպես կանոն ոստիկանությունը պատշաճ կերպով իրականացրել է իր առջև դրված խնդիրները։ Հիմնականում ոստիկանության գնահատման որոշ իրավիճակներ եղել են միջանձնային հարաբերությունների տրամաբանության մեջ, որոնք որ վարույթի, այսպես ասեմ, առերևույթ փաստական հիմքեր չեն առաջացրել։ Եթե գտնում եք, որ որևէ մեկի նկատմամբ կա առերևույթ հանցանքի տարրեր, դուք ազատ եք ներկայացնելու հաղորդում։ Տիկին Սարգսյան, եկեղեցում դուք ձեր խոսքում նշեցիք, որ ոստիկանները բոլոր տեղերը լինում են եւ կարգն են պահպանում։ Բայց այն չափի ոստիկանական ուժը, որ կար Հովհաննավանքում, այսինքն դա ենթադրում է, որ ինչ-որ սպառնալիք կա, ինչ-որ վտանգ կա Հովհաննավանքում, այո, այդքան ինչ վտանգ կար, երբ որ նաեւ իշխանության ներկայացուցիչներն էին այնտեղ, այդքան ոստիկանի ներկայությունը ինչով եք դուք պատճառաբանում։ Ես բնականաբար կարծում եմ, որ դուք չեք հավակնում իմանալու օպերատիվ տնտեսությունը ոստիկանության։ Ըստ իրավիճակի ոստիկանությունը գնահատում է առկա իրավիճակը, ընդ որում անձանց թվակազմից կախված է նաև որոշարկվում, թե որքան ոստիկանական ուժեր են անհրաժեշտ տեղում, որպեսզի կարողանա իրավիճակը լինել ոստիկանության տեսադաշտում եւ կառավարության շրջանակներում։ Մենք ունեցել ենք ընդհուպ մարզական միջոցառումներ, սպորտային միջոցառումներ, վերջերս տարբեր հարգելի գործընկեր։ Օրինակ Մայրաթոռում երեկ եռակի կամ քառակի ավելի շատ մարդիկ կային եւ այնտեղ ոստիկաններ գրեթե չկային։ 8-9 Պատկերացրեք, որ ես հարցի էությունը հասկացա եւ 8-9 հոգի չեն եղել Մայրաթոռի տարածքում ծառայություն իրականացնող։ Ես նկատի ունեմ, որ միջոցառումից կախված քանակական տվյալներ, օպերատիվ տվյալներ ոստիկանությունը որոշարկում է, թե որքան անձնակազմ է անհրաժեշտ, որ իրավիճակը լինի կառավարելիության դաշտում, ըստ այդմ թվակազմը որոշարկում է։ Տիկին նախարար, եւ մենք տեսանք, որ օրինակ արդարադատության նախարարը մասնակցում էր այդ պատարագին, դուք էլ մտադրություն ունեք այնտեղ գնալ մասնակցել, հաջորդ շաբաթ Թալինում են արդեն լինելու։ Ես որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ պատարագների ցավոք սրտի շատ հաճախակի չեմ մասնակցում հաշվի առնելով աշխատանքային ծանրաբեռնվածությունը եւ հաջորդ շաբաթ եթե ծանրաբեռնվածությունս թույլ տա, միգուցե մասնակցեմ։ Նախարար, Տեր Արամը Մայրաթոռի կողմից կարգալույծ հռչակված այդ քահանային անվտանգություն է տրամադրվել։ Դուք կարող եք ասել ինչ հիմքով է տրվել, որովհետեւ եւ նրան ուղեկցում են եւ նրա տան մոտ հսկողություն են անում, եթե իհարկե դա ոստիկանության բանում է, ստորաբաժանումներն են։ Ասեմ, որ ընթացքում մենք ունեցել ենք քննչական մարմնի կողմից պաշտպանական որոշում կիրառելու մասին որոշում, ըստ այդմ ոստիկանությունը իրականացնում է պաշտպանական որոշում։ Տիկին Սարգսյան, ես ձեր թույլտվությամբ երկու հարց կուղեմ, մասնավորապես մեկը մոտավորապես 2 ամիս առաջ Գեղարքունիքի մարզպետը, որի հետ է եղել նաև ըստ տեղեկությունների Տավուշի մարզպետը եւ Կոտայքի մարզպետը, միասին գնացել են Սևանի ափին, խնջույքի են մասնակցել եւ այդ խնջույքից հետո հնչել են կրակոցներ։ Ասում են իրավապահ մարմիններին այդ միջադեպի մասին զեկուցել են։ Ինձ հետաքրքիր է, ձեզ անձամբ զեկուցել են։ Ինձ նման բան չի զեկուցվել եւ նմանատիպ տեղեկատվություն այս պայծրության ոստիկանությունում եւս չկա։ Եթե այլ տվյալներ ունեք, խնդրում եմ անպայմանորեն փոխանցեք, որովհետեւ տարբերություն չկա։ Ում մասին է խոսքը, ամեն դեպքում ձեր նկարագրած իրավիճակի մասով որևէ տվյալ ոստիկանությունը չի ստացել։ Կաթողիկոսի ձերբակալելուց հետո տեղեկություններ են շրջանառվում, կաթողիկոսին ձերբակալելուց հետո տեղեկություններ են շրջանառվում, որ հաջորդը լինելու են լրագրողները։ Նիկոլ Փաշինյան ուժային կառույցներին արդեն լրագրողների խմբագիրների անուն է տվել։ Ինձ հետաքրքիր է, ձեզ ցանկ տվել են, ովքեր են լինելու։ Եթե սպասեք, Նարեկն է միգուցե մեջը, Տիկին Սարգսյան, օպերատիվ տվյալները չասեք։ Հարգելի լրագրողներ, Հայաստանի Հանրապետությունում ցուցակներով աշխատանք չկա։ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է եւ վարույթները նախաձեռնվում են ըստ փաստերի։ Լինի դա նախարար, լինի դա նախարար, լինի դա իշխանական թևի ներկայացուցիչ, լինի դա անդիմադիր թևի ներկայացուցիչ, լինի լրագրող, հասարակ այլ մահկանացու, եթե հանցանքի այլ տարր կա, բնականաբար վարույթ կնախաձեռնվի։ Ձեր մատնանշած որևէ տեղեկատվություն իրականությանը չի համապատասխանում։ Ոստիկանության գվարդիայում, ոստիկանության զորքերից քանիսն են ընդգրկվել եւ քանիսն են դրսից եւ տարբեր ստորաբաժանումներ, թե թվային տվյալ։ Ընդհանուր թվակազմը բնականաբար գաղտնի տեղեկատվություն է, դա հաղորդել չեմ կարող, բայց կարող եմ նշել, որ հասարակական կարգի եւ անվտանգության ապահովման ստորաբաժանում ներգրավող պոտենցիալ անձանցից 100-ից ավելի անձինք չեն հանձնել վերապատրաստումը եւ ըստ այդմ նախկինում զորքերում ծառայող այդ անձինք ուղղակի տվյալ ստորաբաժանումում չեն նշանակվում։ Նախարար, վարորդների կողմից Վերջին հարցն է սա, արգելի։ Վարորդների կողմից դժգոհություններ կան, ասում են մեքենաների շատերը գործարանային այդ ֆառ ասվածը հանում են եւ դնում են ինչ-որ լեդեր, որոնք գիշերային երթևեկության ժամերին վթարային իրավիճակներ են ստեղծում։ Հնարավոր է ներքին գործերի նախարարությունը սրա հետ կապված ինչ-որ լուծումներ ունենա։ Իրականում մեքենաների վերասարքավորման մասով խնդիր ունենք, այդ թվում ձայնային եւ նաեւ ձեր նշած կոմպոնենտի մասով արդեն իսկ հանձնարարված է պարեկային ծառայությանը, որ նմանատիպ մեքենաների մասով նախ փորձաքննություն նշանակվի եւ երկրորդ ըստ փորձաքննության, եթե անձը վերասարքավորման տվյալ բաղադրիչը չվերացրեց, մեքենան դուրս է գալիս շրջանառությունից։ Նշեմ, որ ձայնային ազդանշանների մասով բավական հաջող այս պրակտիկան տարբեր դեպքերի մասով կիրառել ենք, արել ենք փորձաքննություն, փորձագետը տվել է եզրակացություն, որ կա, այո, ստանդարտին չհամապատասխանող սարքի, այսպես ասեմ, ներմուծում ընդհանուր բաղադրիչների մեջ, անձինք սահմանված ժամանակահատվածում վերացրել են խախտումը եւ մեքենան մտել է ընդհանուր շրջանառության մեջ։ Այո, նաեւ լույսերին կվերաբերի։ Շնորհակալություն բոլորին։